Երկարատև ու ծանր հիվանդությունից հետո օրեր առաջ, դեկտեմբերի 18-ին, 74 տարեկան հասակում կյանքին հրաժեշտ է տվել Հայաստանի քաղաքական դաշտի ամենակոլորիտային ու հետաքրքիր քաղաքական գործիչներից մեկը՝ Գալուստ Սահակյանը։ Երկար տարիներ, սկսած 1995 թվականից, Գալուստ Սահակյանը եղել է ազգային ժողովի պատգամավոր։ 2014 թվականի ապրիլի 29-ին ընտրվել է ազգային ժողովի նախագահ։ Ազգային ժողովի նախագահ ընտրվում Գալուստ Սահակյանը։ Շնորհավորում ենք, պարոն Սահակյան, համեցեք։ Գալուստ Սահակյանը խորհրդարանը ղեկավարել է մինչև 2017 թվականի մայիս ամիսը։ Եղել է Հայաստանի Հանրապետական Կուսակցության խորհրդի անդամ, նաև Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախագահի տեղակալ։ 2019 թվականից դադարել է զբաղվել քաղաքականությամբ։ Գալուստ Սահակյանը մարդկային շփումներում եղել է պարզ, շիտակ, բարի ու մարդասեր։ Քաղաքական դաշտում երբեք քաղաքավարության սահմաններից դուրս չեկող, կողմերին հաշտեցնող ու քաղաքական ալեկոծվող դաշտը հանդարտեցնող։ Ազգային ժողովի նախկին նախագահին շատերը հիշում են նաև որպես հումորով անձնավորություն, որը կարող էր մեղմ հումորով վերաբերվել նաև իր անձին։ Գալուստ Գրիգորիչի հետ աշխատել եմ ավելի քան 10 տարի, 2007-ից 2018 թվականները։ Գալուստ Գրիգորիչը ծանրակշիռ անձնավորություն էր, քաղաքական թիմում իր հստակ տեղը, դիրքը, խոսքը ունեցող, հարգված իր գործընկերների կողմից, և նշեմ, որ իր համեստ և հասարակ վարքագծի արդյունքում նա հարգանք էր վայելում անգամ իր քաղաքական ընդդիմախոսների կողմից։ Մենք նրան ճանաչում ենք որպես նախևառաջ կրթության բանասերի, հմուտ խոսքի տեր, հումորի տեր անձնավորության, և նաև կոլեկտիվում նախաձեռնությունը իր վրա վերցնելու, ղեկավարելու, ի վերջո իր տարիքը, իր փորձը հնարավորություն էր տալիս, որպեսզի մեզ երիտասարդներիս ինքը նպատակաուղի, ինչու՞ չէ, նաև դաստիարակի։ Գալուստ Գրիգորիչը այն եզակի քաղաքական գործիչներից է, ում հաջողել էր իր մեջ համատեղել և պետական գործչի, քաղաքական գործչի հատկանիշները և մարդկային ամենավեհ, ամենանվիրական, ամենամաքուր հատկանիշները։ Եվ դա է, կարծում եմ, այն պատճառը, որ պարոն Սահակյանի նկատմամբ վերաբերմունքը բացի դրականից այլ չէր լինում։ Գալուստ Գրիգորիչը իրական հանրապետական էր։ Գալուստ Գրիգորիչի հետ ես աշխատել եմ, համատեղ աշխատանքը 10 տարուց ավելի է եղել, միայն որպես լուսավոր մարդ եմ ես նրան հիշում, և իմ հիշողության մեջ տպավորված է նրա որպես մի անձի, ով հեշտությամբ կարողանում էր հաղթահարել ամենասուր նույնիսկ կոնֆլիկտային իրավիճակը իր մարդկային բարձր որակներով։ Գալուստ Սահակյանի մահվան կապակցությամբ խորհրդարանում բացվել է Սքո Մատյան, որում գրառում է կատարել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, ցավակցություն հայտնելով Գալուստ Սահակյանի ընտանիքին, հարազատներին և գործընկերներին։ Խորին ափսոսանք եմ հայտնում Գալուստ Սահակյանի անժամանակ մահվան կապակցությամբ, և իմ ցավակցություններն եմ հղում նրա ընտանիքի անդամներին, հարազատներին, բարեկամներին, բոլոր նրանց, ում համար այս կորուստը մեծ ցավ է պատճառում։ Ես ուզում եմ ցավակցության ես փոփանկի խոսք ասել, հատկապես իր հարազատներին, իր ընտանիքի անդամներին, մտերիմներին։ Ես ուզում եմ ոչ միայն ցավակցել Գալուստ Գրիգորիչի ընտանիքին, հարազատներին, նաև նրա ընկերներին, բոլոր այն մարդկանց, ովքեր ճանաչել են և գետ մեկ անգամ շփվել են Գալուստ Գրիգորիչի հետ, և կարողանում են գնահատել նրա մարդկային բարձր որակները։ Ցավակցությունս եմ հայտնում Գալուստ Սահակյանի ընտանիքին, ընտերիմներին, մեր ողջ թիմին և բոլոր այն մարդկանց, ովքեր ցավում են ևս մեկ հայրենասեր պետական գործչի մահվան կապակցությամբ։ Լույսերի մեջ մնաս, Գրիգորիչ ջան։